Շնորհակալություն։ Ճիշտն ասած, հարցս մասնակի իմ գործընկերոջ կողմից հնչեցվեց։ Նույնպես ուզում եմ անդրադառնալ գյուղատնտեսական խորհրդատվության նորարարության և մոնիթորինգի վարչության կրճատման հետ։ Ասացիք, որ այդ կրճատումների արդյունքում կրճատվում են 69 հաստիկ ամբողջ 10 կենտրոններից, մնալու են ամեն կենտրոնում 3 աշխատակից։ Ինչպես եք կարծում, այդ 3 աշխատակիցը բավարար են արդյոք թե չէ, քանի որ իրենք իրականացնում էին դասընթացներ, մոնիտորինգ, իրազեկում ծրագրերի, խորհրդատվություն համայնքներում։ Կարծում եմ, որ այդ 10 աշխատակիցները նույնիսկ չէին բավարարում նախկինում, հիմի մնում են 3-ը։ Մյուս կողմից գյուղ ոլորտի զարգացման ծրագրերը ֆինանսավորվում են բանկերի կողմից, այն բանկերի աշխատակիցներն են որոշում գյուղ ոլորտի զարգացման ինչ ծրագրեր տան, որոնք որ շատ հաճախ հեռու են գյուղ ոլորտի տարական գիտելիքներից։ Այդ մասնագետներին միգուցե, այս մասնագետները միգուցե փոխարինեին բանկերի աշխատակիցներ և այդ վարկերը արդյունավետ լինեն։ Ես կարծում եմ, որ վարկերի արդյունավետությունը գյուղ ոլորտի զարգացման նույնպես կնվազի, եթե մենք այս կրճատումները անենք։ Եվ ցանկանայի ասեք, թե ինչքան գումար է կրճատվելու, տնտեսվելու այս ընթացքում, հետո արձագանքին էլ կարծեք։ Հարցին կպատասխանի Վահան Քերոբյանը, Էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատարը, համեցեք Վահան Քերոբյան։ Շնորհակալություն։ Ինչպես արդեն ասացի, կատարված աշխատանքների ծավալը որևէ կերպ չի ազդել մեր գյուղատնտեսության արտադրողականության վրա։ Այն դասընթացները, որոնք արվել են, երևի արվել են, չեն տվել այն արդյունքը, որը մենք ակնկալում ենք, այսինքն չեն բարելավել գյուղատեսության արտադրողականությունը, և դրա համար որոշումը կայացվել ուրիշ նոր, ավելի նորարական մեթոդներ կիրառել, կամ մոնիտորինգի հետ կապված ես կարող եմ դեպքեր ասել, որ օրինակ ինձ բողոքել են որոշ գյուղատեսությամբ զբաղվող մարդիկ, որ մոնիտորինգի արդյունքում իրանց գյուղատեսության վարկային ծրագիրը դադարեցվել է, և դա եղել է բանկի մոնիտորինգից հետո, որին նախորդել է նաև մեր մոնիտորինգի վարչության կատարած մոնիտորինգը, այսինքն մեր վարչությունը գնացել ասել ամիջ նորմալ է, դրանից հետո բանկը գնացել ասել չէ, նորմալ չի, այսինքն մենք լրացիչ մոնիտորինգի գործիք այստեղ կիրառելու չունենք, որովհետև բանկերը, եւ քանի որ իրենք ֆինանսական ռիսկ են կրում, այդ վարկերի վերադարձը իրենց պատասխանատվությունն է, բավականին պատշաճ կերպով այդ գործառույթը անում են։ Մյուս բոլոր մասին հետ կարող եմ մանրամասն խոսել, բայց ես կարող եմ այսպես մի հատ թեթև գաղտնիք բացել, որ խորհրդակցություն եղավ մարզպետների հետ և ընդհանուր կարծիք է ունենալ, որ այո, շատ անարդյունավետ բաժիններ են, և առաջարկում են ուղղակի լավ աշխատացնել իրանց, որը ես կարծում եմ բավական շատ ճիք և բավական քիչ արդյունք է տալու։ Նաև ձեզ կարող եմ ասել, որ մոտավորապես 70-80 միլիոն դրամի խնայողություն են, եթե չեմ սխալվում, կարող է մոտ 100 միլիոնի կարգի։ Արձագանք։ Շնորհակալություն, թույլ տվեք չհամաձայնել։ Եթե այդ գյուղ ոլորտի զարգացման ծրագրերը արդյունավետ չեն եղել այդքան էլ, ինչպես դուք ասացիք, միգուցե այդ ծրագրերը չեն նպատակային եղել, կամ այդ աշխատակիցները չեն լավ աշխատել, հնարավոր է ծրագրերը վերանայել կամ աշխատակիցներին փոխել։ Այդ առումով կարծում եմ խնդիր կա և լուրջ վերլուծության կարիք կա։ Եվ մի հարց էլ, հա, կարծեմ ձեր նախարարությունում 110 թափուր հաստիքի տեղ կա, չգիտեմ ինչքանով եմ ճիշտ ասում, ասեցին, որ նախարարության կայքում կա, դրանք ինչ հաստիքներ են, եթե կան, թե չէ, չեմ ստուգել ճիշտ ասած, և մի անկեղծ հարցի կուզեի պատասխանել, կցանկանայիք արդյոք գյուղ նախարարություն լիներ առանձին, և այդ ոլորտը դուք չհամակարգեիք
մի քիչ ավելի թեթև լինեի։ Կարծեմ հիմա մոտ 50 թափուր հաստիկ կա, բայց ես կարող եմ սխալվեմ։ Ինչպես ասացի, մենք նախարարության մյուս գործառույթների կառուցվածքն ենք ավելի արդյունավետ դարձնում։ Կարող եմ ձեզ մի քանի օրինակ բերել, որպեսզի պարզնի։ Օրինակ հիմա արտաքին առևտրի վարձուն ենք ստեղծում, որտեղ պետքա զբաղվենք էքսպորտի խրախուսմամբ, այսօր այդ բաժինը չկա։ Ասենք մեր արտահանման միտված քաղաքականությունը կա, բայց արտահանման խրախուսման բաժին չկա։ Չկա նաև Հայաստանի արտաքին առևտրի հնարավորություններ ուսումնասիրող բաժին։ Ստեղծում ենք նոր վերլուծական կենտրոն, հիմնադրամ, որը պետք է զբաղվի, այսպես ասած, data driven ուսումնասիրություններով, հետազոտություններով, որովհետև 21-րդ դարում շատ կարևոր է դատայի վրա հիմնված որոշումներ կայացնելը, և դրանով ճիշտորեն բարձրանալ չենք կարող մինչև այժմ, բայց հիմա հուսով եմ, որ մեր որոշումները ավելի շատ ավելի թվերի վրա հիմնված կլինի։ Եվ բազմաթիվ այլ օրինակներ կարող եմ բերել։ Ժամանակը սպառվել է։ Չէ, չէ, մի հարցի պատասխան։